Տեսեք, հա։ Կորոպցիա իդենտ է գործող իշխանությունը կանոնը։ Տեսեք, տարբերությունը կայանում է հետևյալում։ Ես հիմա տեսնում եմ, որ իշխանությունը գլխավորում է կորոպցիան։ Հաշվի առնելով եւ ԱԺ-ի նախագահության այս կամ այն ազգակցականների կապերը, հաշվի առնելով թե որոշ նախարարների պահվածքը, որոշ մարզպետների պահվածքը, այնպես որ այդ ներողություն եմ խնդրում, բզեզները չեն կարող պայքարել մեղրի դեմ։ Խնդրում եմ հարցնեք այն մարդկանց, ովքեր հիմա Հովիկ Աբրամյանի հետ շատ ավելի սերտ եւ ամենօրյա շփում են ունենում, քան ես, իսկ ես առհասարակ շփում չեմ ունենում։ Այլ վտակներ եմ ունենում։ Հայաստանի կոռուպցիան։ Լավն է փորձը հարց, բայց ամենայն դեպս Հայաստանի հանրապետական կուսակցության իշխանության տարիներին իհարկե եղել են կոռուպցիոն դրսևորումներ։ Իհարկե եղել են։ Դրանք եղել են աշխարի բոլոր իշխանությունների եւ բոլոր պետությունների ժամանակ։ Դրանց դեմ մենք վարել ենք ինստիտուցիոնալ պայքար, ոչ թե այսպես, երբ որ հայտարարություններով են պայքարում ինչ-որ բանի համար, այլ ինստիտուցիոնալ պայքար։ Հիշեցնեմ, որ հայտարարագրման, բարձրաստիճան պաշտոնյաների եւ շատ ու շատ այլ բարեփոխումներ իրականացվել են հենց Հայաստանի Հանրապետական կուսակցության իշխանության տարիներին եւ կողմից։ Մասին լավ այդ սկզբում ասացիք, որ պետք է պատիժ չլինի, մի հատ կարճ դա էլ։ Ես չասացի նման բան, ես ասացի, որ կոռուպցիայի դեմ չի, ես նման բան չեմ ասել։ Շտկելու հարց չկա, այստեղ կա ընդհանրապես նորից բացատրելու հարց։ Կոռուպցիայի դեմ պատիժների բարձրացման պայքարը ամենաանարդյունավետն է, կոռուպցիայի դեմ անհրաժեշտ է պայքարել կոռուպցիոն ռիսկերը վերացնելով ինստիտուցիոնալ կերպով։ Իհարկե հիմա այդպիսի բան չկա, եթե եկանձից գնումները ամենամարծր ծավալն են գրանցում, ու այսպես կարող եմ ես երկար շարունակել։ Պարոն Համեջան, մի բան էլի հասկանանք, դուք ասում եք հայտարարությունների մակարդակով չպետք է լինի։ Հիմա իշխանությունները, գործող իշխանությունները ձեզ են մեղադրում կոռուպցիայի մեջ թաթախված լինելու մեջ, բայց մեծ հաշվով տենց ուղի խորինակներ, դեռևս դատական ակտեր չկան, հստակ փաստեր չկան։ Դուք էլ իրենց եք բանանում։ Հիմա ակնարկներ են արվում, տեսեք, իշխանությունները մեղադրում են, որ նախքին ենթադրյալ կոռուպցիոն արվակներ, որոնք որ մայրկետից փոխվել են, հիմա իշխանական գետակների հետ են շփվում, օրինակ, իրանց են մեղադրում անդադի իրենց դղյակներն են պատանշում, բայց իրենք հասկացա, պարոն Մակարյան, տարբերությունը կանոն փաստերով դոլարով միլիոնատեր են, շատ ու շատ դոլարով միլիոնատեր են կան Հայաստանում, պատասխանը փորձեմ փաստերով ներկայացնել հետեւյալը։ Տարբերությունը իմ եւ ես իշխանությունների կայանում են անում, որ ես քնչական մարմինների վրա որևէ ազդեցություն չունեմ, եւ այս իշխանությունները սկսած 18 թվականից մինչեւ այսօր ունեին 5 տարի հստակ հասցեական անվանական բացահայտումներ գործելու համար։ Ես կդժվարանամ կոնկրետ թվերը այս պահին ասել, բայց տոկոսային համադրումը կասեմ, որ մասնավորապես հանրապետականի իշխանավորման ընթացքում պաշտպանության նախարարության ֆինանսավորման, հա, պաշտպանության նախարարության բյուջետի, հա, այսպես ձևակերպեմ, մեջ հայտնաբերված չարաշահումները, կոռուպցիոն ռիսկերը եւ այլն եւ այլն 0.01%-ից պակաս էին։ Թույլ տվեք ավարտեմ։ Հետևաբար այս տրամաբանության մեջ խոսել համատարած կոռուպցիա, թալան եւ այլն հասկանությունների մասին իմ համար անընկալելի է։ 5 տարի շարունակ փնտրել եւ չգտնել ասցեական անվանական դրա դրսևորումները վկայում է հետևաբար, կարծում եմ, մի բանի մասին, որ իրենք ժամանակին ժողովրդին խափելով, այլ նպատակներ ունենալով, Արցախի անվտանգության, Արցախի ինքնորոշման նկատմամբ այլ նպատակներ ունենալով, որպես պատճառ օգտագործել են ժողովրդի արդար պահանջ արդարության եւ կոռուպցիայի բացահայտման եւ եկել են ինչ-որ։ Ուզում եմ հիշեցնել, որ ձեր իշխանության նորոգ նաեւ պաշտպանության նախարարը հասցրել է ձեռք բերել 2-8 կարծում եմ Վիգեն Սարգսյանը դրա պարզաբանումը մանրամասն տվել է։ Մանրամասն տվել է Վիգեն Սարգսյանը, բացեք իր գրածի մեջ պատասխանեք։ Եվ երկե հնարավոր չի չունենալ մի բան, որը վաճառել է, ես չեմ պատասխանում ակնհայտ բաները հերքել։ Բա հիմա ուզում ենք հասնել օրինակ 2.5 միլիոն։ Կարծում եմ, որ Վիգեն Սարգսյանը դրա մասին մանրամասն պատասխանել է, ես չպիտի դրա մասին խոսեմ։ Վիգեն Սարգսյանը դրա մասին մանրամասն խոսել է։ Իհարկե թիմի անդամ, ասեմ, ավելին, Վիգեն Սարգսյանին համարում եմ իմ ավակ ընկերը։ Իսկ ինքը դա թիմի անդամ է։ Իհարկե նշանակում է լինել Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ։